Այսօր կներկայացնեմ, թե ինչպես ցուցաբերել առաջին բժշկական օգնություն արոնահոսությունների ժամանակ։ Արոնահոսությունները լինում են ներքին եւ արտաքին։ Ներքին արոնահոսությունը մարմնի փակ խորոշներում արյան կուտակումն է, որի դեպքում արյունը չի հոսում արտաքին միջավայր։ Ներքին արոնահոսության ժամանակ, որպես պարտադիր կանոն, առաջին օգնություն ցուցաբերելու համար անհրաժեշտ է իրականացնել տուժողի անշարժացում, տալով հարմար դիրք և հնարավորության դեպքում սառեցնել, մինչև մասնագիտական կենտրոն հասցնելը։ Հիշեք, այդ ընթացքում պետք չէ խմել կամ ուտել։ Արտաքին արոնահոսություններ լինում են՝ մազանոթային, երակային և զարկերակային։ Մազանոթային արոնահոսության դեպքում արյունը հոսում է հավասարաչափ վերքի ամբողջ մակերևույթով։ Երակային դեպքում արյունը մուգ բալի գույն ունի և հոսում է հավասարաչափ շիթով։ Խոշոր երակների վնասման ժամանակ արյան հոսքը համապատասխանում է շնչառությանը։ Զարկերակային արոնահոսությունների դեպքում արյունը ալ կարմիր է, ցայտում է ուժեղ, ընդհատվող շիթով կամ շատրվանի նման։ Անոթազարկին համապատասխան ցատկեր։ Եթե ունենք երակային արոնահոսություն, պետք է դնենք ճնշող վիրակապ և դրա համար մենք անձեռնոցիկի վրա և ներծծվող կամ ցանկացած մաքուր գործվածքը պետք է տեղադրենք վնասվածքի վրա, հնարավորության դեպքում ավելացնել բամպակ և վիրակապել։ Վիրակապը ամրացնելու համար առաջին շրջանը պտտում ենք ուղիղ, դրանից հետո հաջորդ շրջանը ծածկում է նախորդ շրջանի 2/3-ը։ Եթե տեսնում ենք, որ շարունակվում է արոնահոսությունը և վիրակապը թրջվում է, ավելացնում ենք վրայից վիրակապը և երբեք չենք քանդում նախորդ վիրակապը, քանի որ կարող է արդեն մակարդուկները առաջանալ և եթե հեռացնեն, կարող են վնասել այդ մակարդուկները և արոնահոսություն ուժեղանալ։ Նորից շարունակում ենք հաջորդ վիրակապը ավելացնել, նորից նույն սկզբունքով 2/3-ը ծածկելով։ Արոնահոսությունները արդյունավետ կանգնացնելու համար հարկավոր է վերջույթը բարձրացնել սրտի մակարդակից վեր։ Վերջույթներում արոնահոսությունը կանգնացնելու համար կարող ենք նաև օգտվել հոտերի ամբողջական առավելագույն ծալման մեթոդից։ Այդ պարագայում մենք օգտվում ենք վիրապակապի գլանակից, տեղադրելով անոթափոսում և ֆիքսելով ծալված հոդը։ Ծալված հոդը կարող ենք ֆիքսել ժգուտի միջոցով, առավելագույն ամրացնելով։ Պարանոցի շրջանում վնասվածքների դեպքում, երբ արոնահոսություն ունենք, պետք է շտապ արագ գործել և մատերի միջոցով կանգնացնում են քնային զարկերակը։ Հիշել մեկ կանոն, որ երկու կողմից չենք կարող քնային զարկերակներին սեղմել։ Եվ երբ որ դադարում է զարկերակային արոնահոսությունը, հարկավոր է կատարել վիրակապում։ Դրա համար անհրաժեշտ է օգտագործել տուժողի հաջորդ ձեռքը։ Պարանոցի շրջանում վնասվածքի դեպքում վիրակապը դրվում է վնասվածքից ներքև և սեղմող վիրակապ է դրվում, անմիջապես պտտելով մյուս ձեռքի շրջանում։ Քթային արոնահոսության ժամանակ գլուխը մի փոքր կախում ենք և սեղմում քթհոսքերից փոքր ցած։ Պահում ենք 5-ից 10 րոպե, մինչև արյան կտրվելը։ Եթե արյունը չի կտրվում, շարունակում ենք ևս 5-ից 10 րոպե սեղմած պահել։ Այդ ընթացքում սառը թրջոցներ կարող ենք դնել քթարմատին և ծոծրակի շրջանում։